Սլայզերով մենք կտրեցինք հավի կրծքամսերը։ Հիմա մենք կպատրաստենք աղաջուրը։ Մենք ունենք այստեղ 1 լիտր ջուր, ունենք այստեղ 10 գրամ կարմիր բիբար, 10 գրամ սև բիբար, 10 գրամ քիմիոն։ Այստեղ ունենք 20 գրամ աղ, 10 գրամ նիտրիտային աղ եւ 10 գրամ սխտորի փոշի։ Ունենք այստեղ օրանժ ներկ, ահա, ներկը եւ վերջ։ Այս համեմունքները մենք կխառնենք իրար, կլցնենք ներկը սկզբից եւ կլցնենք ջուրը։ Համեմունքները մենք լավ խառնում ենք, ընկերներ ջան։ Ինքը ընթացքում արդեն կլուծվի ջրի հետ։ Այստեղ գնդիկները տալիս է հիմնականում սխտորի փոշին, մնացածը արդեն նորմալ է։ Հիմա կրծքամսերը կտեղափոխենք արդեն ջրի մեջ։ Կթողենք աղաջրի մեջ կմնա 3 օր։ Պարբերաբար մենք կխառնենք, որ համեմունքները վերցնի մսի վրա։ 3 օրից մենք կհանենք, կչորացնենք արդեն։